Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 17-18 Անփոփիչ եւ ամրապնդող աշխատանքներ Վարժություն 126 Ընտրիր այն թիվը, որը բավարարում է տրված պայմանին։ Միավորը 3 է, տասհազարավորը 1, իսկ մյուս բոլոր թվանշանները 4։ Այդ թիվը դ տարբերակի թիվն է՝ 14443։ Տասնավորը 2 է, 100000 իսկ մյուս բոլոր թվանշանները 3։ Այդ թիվը A տարբերակի թիվն է՝ 33023։ Վարժություն 127։ Որքանով կմեծանա 642418 թիվը, եթե նրա գրության 5-րդ կարգում գրված թվանշանը փոխարինենք 9-ով։ 5-րդ կարգում մեզ մոտ 10 հազարավորների կարգն է։ 4-ը պետք է դարձնենք 9։ Իսկ թե որքանով կմեծանա իմանալու համար 692418-ից կհանենք 642418։ Թիվը մեզ մոտ կմոծանա 50 հազարով։ Բ տարբերակը։ Որքանով կփոքրանա 654823 թիվը։ Եթե նրա գրության հազարյակների կարգում գրված թվանշանը փոխարինենք 1-ով։ Հազարյակների կարգում մեզ մոտ 4 է։ Եթե փոխարինենք 1-ով, կստանանք 651823։ Իմանալու համար թե որքանով կփոքրանա 654823-ից կհանենք 651823։ Կստանանք 3000 նշանակում է կփոքրանա 3000-ով։ g՝ տարբերակը։ Որքանով կմեծանա 624 թիվը, եթե նրա գրությանը 0-ից կցագրենք 7։ Եթե 0-ից կցագրենք 7, կստանանք 7624։ 7624-ից կհանենք 624, կստանանք 7000։ Թիվը կմեծանա 7000-ով։ Բաժանում 128։ Լրացրու աղյուսակը ունենք տիվը, պետք է գտնենք թվի նախորդ կլոր տասնյակը, կլոր հարյուրյակը, կլոր հազարյակը, ապա հաջորդ կլոր տասնյակը, հաջորդ կլոր հարյուրյակը եւ հաջորդ կլոր հազարյակը։ 5228 թիվը։ Նախորդ կլոր տասնյակը 5220-ն է։ Նախորդ կլոր հարյուրյակը 5200-ն է։ Նախորդ կլոր հազարյակը 5000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 5230-ն է։ Հաջորդ կլոր հարյուրյակը 5300-ն է։ Հաջորդ կլոր հազարյակը 6000-ն է։ 74348 թվին նախորդ կլոր տասնյակը 74340-ն է։ Նախորդ կլոր հարյուրյակը 74300-ն է։ Նախորդ կլոր հազարյակը 74000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 74350-ն է։ Հաջորդ կլոր հարյուրյակը 74400-ն է։ Հաջորդ կլոր հազարյակը 75000-ն է։ 505005 տվի։ Նախորդ կլոր տասնյակը 50500-ն է։ Նախորդ կլոր հարյուրյակը դարձյալ 50500-ն է, նախորդ կլոր հազարյակը 50000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 50510-ն է։ Հաջորդ կլոր հարյուրյակը 50600-ն է։ Հաջորդ կլոր հազարյակը 51000-ն է։ 650308-ը։ Նախորդ կլոր տասնյակը 650300-ն է, նախորդ կլոր հարյուրյակը դարձял 650300-ն է։ Նախորդ կլոր հազարյակը 650000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 650000-10-ն տասն է։ Հաջորդ կլոր հարյուրյակը 650000400-ն է։ Հաջորդ կլոր հազարյակը 651000-ն է։ Որ կլոր տասնյակն է տրված Թվին ավելի մոտ։ 5228 Թվին ավելի մոտ է 5230-ն։ 74348-ի ավելի մոտը 74350-ն է։ 505005-ի ավելի մոտ է 50 50500-ը։ 650308-ի ավելի մոտ է 50 650310-ը։ Որ կլոր հարյուրյակն է տրված թվին ավելի մոտ։ 5228-ին Ավելի մոտը 5200-ը։ 74348-ին ավելի մոտը 74300-ը։ 50505-ին ավելի մոտը 50500-ը։ 650308-ին ավելի մոտը 650300-ը։ մոտ 650, Որ կլոր հազարյակն է տրված թվին ավելի մոտ։ 5228-ին ավելի մոտը 5000-ը։ 74348-ին ավելի մոտը 74000-ը։ 50, 50505-ին ավելի մոտը 50000-ը։ 650308-ին ավելի մոտը 650000-ը։ Բարձություն 129։ Պատասխանիր հարցերին։ Քանի կարգային միավոր կա 32698 թվի 4-րդ կարքում։ Կա 6 կարգային միավոր։ Որքան է 583987 թվի 10 հազարավորների եւ 100 ավորների գումարը։ 10 հազարավորը մեզ մոտ 8-ն է, իսկ 100-ը 9-ը։ 8-ին գումարած 9-ը 17։ Որքան է ամենափոքր հնգանիշ եւ ամենամեծ քառանիշ թվերի գումարը։ Ամենափոքր հնգանիշ թիվը մեզ մոտ 10 հազարն է։ Իսկ ամենամեծ քարանիշ թիվը 9999։ Կգումարեք եւ կստանաք պատասխանը։ Որքան է բոլոր հնգանիշ թվերի քանակը։ Դա ինքնուրույն կհաշվեք։ Որքան է որևէ բնական թվի հաջորդ եւ նախորդ թվերի տարբերությունը։ Մենք գիտենք բնական թիվը մեկից ոչ իննն են։ Նախորդ եւ հաջորդ թվերի տարբերությունը կազմում է 1 որովհետև յուրաքանչյուր հաջորդ տվից եթե հանենք նախորդը կստանանք 1։ Վարժություն 130։ 205027 տիվը ներկայացրու կարքային գումարելիների գումարի տեսքով եւ բանավոր պատասխանիր հարցերին։ 200000 գումարած 5000 գումարած 20 գումարած 7։ Քանի միավոր կա այդ թվի յուրաքանչյուր կարքում։ 100 հազարավորների կարգում կա 2 միավոր, 10 հազարավորների կարգում 0 միավոր, հազարավորների կարգում 5 միավոր, հարյուրավորների կարգում 0, տասնյակների կարգում 2 եւ միավորների կարգում 7 միավոր։ Քանի կարգային միավոր կա այդ թվի յուրաքանչյուր կարգում։ Դարձյալ նույնն է։ Վարժություն 131։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Ես կասեմ թե որ գործողությունը որից հետո է կանելու դուք ինքնուրույն կհաշվեք։ Ա- տարբերակի առաջին օրինակում նախ կատարելու ենք փակագծերիներսում եղած բաժանման գործողությունը, ապա կատարելու ենք բազմապատկում։ Երկրորդ օրինակում նախ կատարելու ենք փակագծերիներսում եղած բաժանման գործողությունը, ապա գումարման գործողությունը եւ վերջում նոր ստացված պատասխանը հանելու ենք 5250-ից։ Երրորդ օրինակում Առաջինը կատարելու ենք առաջին փակագծերի ներսում եղած գործողությունը հետո կատարելու ենք բազմանապատկման գործողությունը երրորդ հարցով կատարելու ենք երկրորդ փակագծերի ներսում եղած բաժանման գործողությունը ապա կատարելու ենք գումարման գործողությունը եւ վերջում հանման գործողությունը բ տարբերակում նախ կատարելու ենք բազմանապատկման հետո հանման գործողությունները երկրորդ տարբերակում նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած բազանման ցողողությունը, հետո գումարման եւ վերջում նոր կատարելու ենք հանման ցողողությունը։ Եվ վերջին օրինակում առաջին փակագծերի ներսում նախ կատարելու ենք բազմապատկման ցողողությունը, հետո հանման։ Երկրորդ փակագծերի ներսում նախ կատարելու ենք բազանման ցողողությունը, հետո գումարման։ Եվ վերջում ստացված պատասխանները հանելու ենք 1-ից։ Բարժություն 132։ Հաշվիր արտահայտության արժեքը, եթե a = 777։ a^2-ը։ Արտագրում ենք հավասարությունը, դնում հավասարման նշան։ Ապա գրում ենք 777 անգամ, բացում ենք փակագիծը։ 777-ի ցանած 689։ Փակում ենք փակագիծը։ Հանած, բաժանած 4-ի արժեքը կհաշվենք ինքնուրույն։ Բ տարբերակում 777-ից հանած 777-ը բաժանած 7-ի բաժանած 3-ի։ Վարժություն 133։ Հաշվիր արագ։ 55499 եւ 35499 թվերի տարբերութունից 5 անգամ 6-ի տիվը։ Թվերի տարբերությունը մեզ մոտ 20000 է։ 20000-ից 5 անգամ 6 տիվը կլինի 20000 անգամ 5։ Այսինքն 100000։ 25-ի 7-ապատիկի եւ 8-ապատիկի գումարը։ 7-ին գումարում ենք 3, ստանում 10-ը, ապա կտարում 25 անգամ 10-ը՝ 250։ 25 եւ 64 թվերի արտադրյալից 64 անգամ փոքր տիվը։ Կատարում ենք 25-անկան 64, հետո բաժանում 64-ի։ Այսինքն 25-ը մնում է նույնը։ Ստանում ենք վերջում 25։ 3288-ից 6-անկան փոխրթվից 6-անկան 6 տիվա։ Դարցալ թիվը մնում է նույնը, որով հետև նախ բաժանում ենք 6-ի, ապա դարցալ բազմապատկում 6-ով։ 488 եւ 312 թվերի գումարից 488-ով փոխրթիվա։ Նախ գումարելու ենք, հետո հանենք նույն թիվը։ Այնպես որ պատասխանը մեզ մոտ կլինի 312-ը։ Վարժություն 134։ Փակագծեր դիր այնպես, որ վերականգնի հավասարությունը։ Ստանալու ենք 840։ Փակագծերը կդնենք 280-ից 80-ի mod։ Նախ 280-ից կհանենք 80, կստանանք 200։ Ապա 845-ը գումարենք 200-ը կստանանք 1040: 1040-ից կհանենք մեր ստացած 200-ը, դարձյալ կստանանք 840: Երկրորդ օրինակում պետք է ստանանք 200: Փակագծերը կդնենք 370-ի մոտից եւ կավարտենք 20-ի մոտ: Նախ կկատարենք բաժանման գործողությունները: 400-ը կբաժանենք 20-ի կստանանք 20։ 370-ից կհանենք 20, կստանանք 350։ Ապա 550-ից կհանենք 350, կստանանք 200։ Բ՝ տարբերակում պետք է ստանանք 200։ Փակագծերը կդնենք 700-ի մոտ եւ կավարտենք 600-ի մոտ։ 700-ից կհանենք 600, կստանանք 100։ Ապա կբազմապատկենք 5-ով, կստանանք 500։ 700-ից կհանենք 500, կստանանք 200։ Վերջին օրինակում պետք է ստանանք 100։ Փակագծերը կդնենք 300-ի մոտ եւ կավարտենք 4-ի մոտ։ Նախ կկատարենք բաժանման գործողությունը։ 800-ը կբաժանենք 4-ի, կստանանք 200։ 300-ին կգումարենք 200, կստանանք 500, 600-ից կհանենք մեր ստացած 500-ը եւ կստանանք 100 բաժություն 135 հաշվիր heşt եղանակով ես կասեմ եղանակը դուք կհաշվեք արտահայտության արժեքը 75 * 52 * 130 * 2 = 70 * 5 հավասար է 75 * 130 * 52 * 2 * 5 * 70։ Դարձյալ հավասար է։ 70-ին գումարած 130-ը ստանում ենք 200։ 200-ին են գումարած 52, 252։ Գրում ենք հավասարման նշանից հետո 252 գումարած կատարում ենք բազմապատկման գործողությունները։ 2 * 5 = 10, 10 * 70 = 700։ 252-ին գումարած 700։ Կհաշվեք եւ կգրեք պատասխանը։ Երկրորդ օրինակում 125-ը գումարած 177-ը գումարած 600-ը գումարած 80 հավասար է 125-ը գումարած 80-ը գումարած 600-ը գումարած 177։ Երրորդ օրինակում 4-ին գումարած 320-ը գումարած 96 Գումարած 4 * 8 * 50 = 4-ին գումարած 96, գումարած 320, գումարած 4 * 50 * 8։ 4 * 50-ը կստանանք 200, 200 * 8 կստանանք 1600։ Հիմա կկատարենք գումարման գործողությունը։ 4-ը կգումարենք 96-ը կստանանք 100, 100-ին կգումարենք 320, կստանանք 420։ 1600-ին էլ կգումարենք 420, կստանանք 2020։ Եվ վերջին օրինակում 385 + 355 = 2000 + 120 + 45 =։ 380-ին Գումարած 120 գումարած 355 գումարած 45 գումարած 2000։ Վարժություն 136։ Հաշվիր այն երկու հաջորդական բնական թվերի գումարը, որոնցից փոքրի միավորը 5 է և 6-ին։ Իսկ տասնյակների խանակը 541 է, որոնցից փոքրի միավորը 5 է և 6-ին նշանակում է մեր ծիվը մեզ մոտ կլինի 5416 եւ հաջորդը 5417 թվերը գումարեք իրար եւ կստանաք գումարը բ ตարբերակը հաշվիր այն երկու հաջորդական բնական թվերի գումարը որոնցից մեծը 3214 եւ 3224 թվերի միջև է եւ միավորը պատիկ է 8-ին նշանակում է միավորը մեծ մոտ 8-ը լինելու 3218 իսկ դրա նախորդ տիվը կլինի 3217 կգումարեք իրար եւ կստանաք պատասխանը վարժություն 137 երանկյա մի կողմը 44 մմ mm, է իսկ մյուս կողմերի գումարը 104 մմ mm, հաշվիր այդ երանկյա պարագիծը Մենք հաշվում ենք երանկյուն պարագիծը նրա 3 կողմերի գումարներ։ Դրա համար կկատարենք 104-ին գումարած 44 գործողությունը։ Բ տարբերակը։ Քառանկյան երկու կողմերի գումարը 54 մմ է։ Եվ 44 մմ-ով փոխрем մյուս կողմերի գումարից։ Հաշվիր այդ քառանկյան պարագիծը։ Նախ կգտնենք մյուս երկու կողմերի գումարը։ 54-ին կգ գումարենք 46, ապա կկատարենք 54-ին գումարած 100 գործողությունը։ Վարժություն 138։ Կիրակի օրը խանութը չի աշխատել։ Երկու շաբաթի օրը վաճառվել է 15 տուփ ձու, իսկ շաբաթվա մնացած օրերին 18-ական տուփ։ Որքան եկամուտ է ստացել խանութն այդ շաբաթ ձվի վաճառքից, եթե 1 ձուն գնել են 50 դրամով։ Եվ վաճառել 70 դրամով։ Գիտենք նաև, որ 1 տուփի մեջ կա 12 ձու։ Նախ եկեք ճարզենք, թե շաբաթվա քանի օրն է աշխատել խանութը։ Կիրակի օրը խանութը չի աշխատել, իսկ շաբաթն ունի 7 օր, հետեւաբար 7-ից հանում ենք 1, ստանում ենք 6։ 6 օր խանութը վաճառել է ձու։ 1 օրը վաճառել է 15 տուփ։ Հանում ենք նաև այդ 1-ը։ 6-ի ցանած 1 = 5։ 5 օր խանութը վաճառել է 18-ական տուփ ծու։ Կատարում ենք 5 անգամ 18 գործողությունը։ Ստանում ենք 90։ 90-ին գումարում ենք 2 շաբթի օրվա 15 տուփը։ Ստանում ենք 105 տուփ։ Հիմա եկեք பார்ப்பենք, թե քանի ծու կար 105 տուփի մեջ։ Մենք գիտենք, որ 1 տուփի մեջ կա 12 ծու։ Հետևաբար կատարում ենք 105 * 12։ Ստանում ենք 1260։ Հիմա պետք է իմանանք, թե որքան գումար են տվել 1260 հատ ձու գնելու համար։ Խանութը գնել է 50 դրամով։ Նշանակում է են, կատարելու ենք 1260 * 50։ Ստանալու ենք 63000։ Ապա 1260-ը բազմապատկելու ենք վաճարքի գնով 70 դրամով ստանալու ենք 88200 եւ վերջին գործողությամբ 88200-ից ցանելու ենք 63000 մեզ մոտ ստացվեց 25200 նշանակում են խանութի եկամուտը կազմել է 25200 դրամ վարժություն 139 Արտադրամասում 800 լիտր մասյուրի հյութից որոշ քանակություն լցրին 3 լիտր տարողությամբ դուփերի մեջ։ Որոնք 5 հական տեղավորվելով 40 արկղերի մեջ ուղարկեցին խանութ։ Քանի լիտր հյութ մնաց արտադրամասում։ Այս խնդիրն ավելի պարզ է։ 5 անգամ 40 բազմանապատկում ենք տարաների եւ արկղերի քանակը։ Անքամ լիտրերի քանակը նշանակում է խանութ ուղարկել են 600 լիտր հյութ։ Արտադրամասում կա 800 լիտր։ Իմանալու համար թե որքան մնաց, 800-ից հանում ենք 600։ Բարձություն 140։ Աննան կարքային գումարելիների գումարը ներկայացրել է թվի տեսքով։ Վերականգնիր այն։ 6000-յակ, գումարած 2 տասնյակ, գումարած 3 միավոր։ Աստղանիշերի փոխարեն գրում ենք 6 եւ 0։ Ստանում ենք 6023։ Բ տարբերակը։ 2 անգամ 10000 = 20000։ 3 անգամ 100 = 300։ 8 անգամ 10 = 80։ Թիվը մեզ մոտ կլինի 20380։ Աստղանիշերի փոխարեն կգրենք 0-ներ։ Վարժություն 141. Հաշվիր արագ։ Առաջին օրինակում նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ Սակայն կարող ենք եւ դա չկատարել, որովհետեւ փակագծերից դուրս ունենք բազմապատկման գործողություն եւ բազմապատկելու ենք 0-ով։ Այսինքն, եթե անգամ կատարենք բազմապատկվող գործողությունը, միեւ նույնը, վերջում բազմապատկելու ենք 0-ով եւ ստանալու ենք 0։ Առաջին բազմապատկման օրինակում 215432-ը բազմապատկելու ենք 1-ով, այսինքն թիվը մնալու է նույնը։ Եվ վերջին բաժանման օրինակում բաժանելու ենք 1-ի, դարձյալ թիվը, թիվը մնալու է նույնը։ Իսկ նույն թվերը իրարից հանելիս ստանում ենք 0։ Երկրորդ օրինակում ունենք 5-ը 7, 7 * 7 * 7 * 7, 7 Ներելու ենք հավասարման նշան, կատարենք 5 * 7 + 25։ Մենք գիտենք 5 * 7-ը 35-ն է։ 35 + 25 = 60։ 10-ը հա 12-ը ենք գումարել ու իրար, այսինքն կատարելու ենք 10 * 12, ստանալու ենք 120։ 125 + 80 = 200։

իսկ դեպի վառ բաժանման 2 անգամ 5 = 10։ Ներկևում ունենք 4 եւ 2։ 4-ը կբաժանենք 2-ի ներքևի դատարկ վանդակում կգրենք 2։ Հետո կկատարենք բազմապատկման գործողություններ դեպի վեր։ 5 անգամ 2 կստանանք 10, կգրենք երկրորդ տողի մեջտեղի դատարկ վանդակում ապա կկատարենք 10-ը անգամ 10-ը գործողությունը, կստանանք 20, կգրենք վերևի դատարկ վանդակում, ապա կկատարենք 10-ը անգամ 4 գործողությունը, կստանանք 40, կգրենք վերևի դատարկ վանդակում եւ վերջում կբազմապատկենք 20-ը 40-ով, կստանանք 800, կգրենք վերևի դատարկ վանդակում։ Հիմա բ տարբերակին անցնենք։ 2-ը անգամ 1 ստացել ենք 2։ 8-ը կբաժանենք 4-ի կստանանք 2։ կգրենք 4-ի կողքի վանդակում։ 4-ը կբաժանենք 2-ի կստանանք 2։ կգրենք 2-ի կողքի վանդակում։ 2-ը կբաժանենք 2-ի կստանանք 1։ կգրենք 2-ի կողքի դատարկ վանդակում, ապա բազմապատկում կատարելով կբարձրանանք վեր։ 1 * 1 կստանանք 2։ կգրենք երկրորդ տողի դատարկ վանդակում։ 2 անգամ 2 կստանանք 4, կգրենք վերևի դատարկ վանդակում, դարձյալ կկատարենք 2 անգամ 2, կստանանք 4, կգրենք մեջտեղի դատարկ վանդակում։ Հետո 4-ը կբազմապատկենք 4-ով, կստանանք 16, կգրենք 4-րդ տողի ձախ կողմի վանդակում, հետո 4-ը կբազմապատկենք 8-ով, կստանանք 32, կգրենք 4-րդ տողի աջ կողմի դատարկ վանդակում։ Եվ վերջում կկատարենք 16 անգամ 32 գործողությունը։ Կստանանք 512։ Կգրենք վերևի դատարկ վանդակում։ Գ տարբերակում կատարելու ենք գումարման եւ հանման գործողություն, ինչից ենթադրում, որովհետեւ աղյուսակի ներքևի հատվածում ունենք 10 եւ 20 թվերը, որոնց գումարից ստացվել է 30։ Ունենք երկու ազատ վանդակ եւ հետո իրար յետևից ունենք 90 30 եւ 10: 90-ից կհանենք 30, կստանանք 60, կգրենք 30-ի կողքի դատարկ վանդակում: 30-ից կհանենք 10, կստանանք 20, կգրենք 10-ի կողքի վանդակում: Ապա 60-ից կհանենք 20, կստանանք 40, կգրենք 20-ի կողքի վանդակում եւ արդեն գումարումներ կատարելով կբարձրանանք վեր: 40-ին Կգումարենք 20, կստանանք 60, կգրենք դատարկ վանդակում 30-ի կողքին։ Հետո 30-ին կգումարենք 60, կստանանք 90, կգրենք երրորդ տողի առաջին վանդակում, 65-ը կգումարենք 60, կստանանք 120, կգրենք երրորդ տողի մեջտեղի վանդակում։ 125-ը կգումարենք 90, կստանանք 210, կգրենք չորրորդ տողի ձախ կողմի վանդակում դարձյալ 120-ը գումարենք 90-ը, կստանանք 210, կգրենք աջ կողմի վանդակում։ Ապա 210-ը գումարենք 210-ը, կստանանք 420 եւ կգրենք վերևի վանդակում։ Բարձյուն 143։ Շարունակելով մեկը դմյուսին լրացրեք վանդակները։ Իհարկե մենք գիտենք, որ հավասարման մեջ նախ կատարում ենք առաջնային գործողությունները՝ բաժանումը եւ բազմապատկումը։ Բայց ད་ հավասարում չէ, մեզ գործողությունների հաջորդականություն է տալիս, հետեւաբար մենք կկատարենք հերթականությամբ։ 55-ին գումարած 17 = 72։ 72-ը բաժանած 9-ի հավասար է 8։ 8 * 60 հավասար է 480 480-ից հանած 120 հավասար է 360 360-ը բաժանած 9-ի հավասար է 40 40-ին գումարած 15 հավասար է 55 55-ին գումարած 245 հավասար է 300 300-ը բաժանած 50-ի հավասար է 6 վարժություն 144 Կազմիր թվաբանական բոլոր գործողություններն ու փակագծեր parunakogh արտահայտություն, որի արժեքը լինի 580։ Թվաբանական բոլոր գործողությունները մեծ մոտ գումարում ա, հանում ա, բաժանում ա եւ բազմապատկումն են։ Արտահայտությունը կլինի այսպես. 1000-ից հանած փակագիծը կբացենք, 2 անգամ 100, գումարած 600-ը բաժանած 2-ի Փակագիծը կփակենք՝ գումարած 80։ Նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունները։ 2 անգամ 100 = 200։ 600-ը բաժանած 2-ի հավասար է 300։ 200-ին գումարած 300 = 500։ 1000-ից հանած 500 = 500, 500-ին գումարած 80 = 580։ Վարժություն 145։ Ջամը քանի՞ս է պետք է ցույց տան առաջին եւ երրորդ ժամացույցները։ Մեջտեղի ժամացույցը 9-ից 10-ը ցույց տալիս։ Առաջին ժամացույցի ժամը իմանալու համար 9 ժամ 10 րոպեից կհանենք 2 ժամ 55 րոպե։ 9-ից կհանենք 2 ժամ, կստանանք 7 ժամ։ 10 րոպեից 55 րոպե հանելու համար պետք է 7 ժամից 1 ժամը վերածենք րոպեների։ Այսինքն, մեզ մոտ կլինի 1 ժամը 60 րոպեm եւ ունենք 10 րոպե, 70 րոպեից կհանենք 55 րոպե։ Կստանանք 15 րոպե։ Մեզ մոտ պատասխանը ստացվեց 6 ժամ 15 րոպե։ Այսինքն, ժամացույցը պետք է ցույց տա 6:15։ Եվ վերջին ժամացույցի ժամը իմանալու համար 9 ժամ 10 րոպեին պետք է գումարենք 2 ժամ 55 րոպե։ Կստանանք։ 9-ը գումարենք 2, 11, 11 ժամ, 10 րոպեին կգումարենք 55 րոպե, կստանանք 65 րոպե։ Քանի որ 1 ժամը 60 րոպե, 60-ը կտանք ժամերի քանակին։ Մեզ մոտ կլինի 12 ժամ, 5 րոպե։ Վարժություն 146։ Հաշվիր BC-ի հատվացի երկարությունը, եթե AD-ն 31 մմ է, AB-ն 12 մմ, mm, եւ CD-ն 7 մմ։ mm. Նախ կկատարենք գումարման գործողություն, AB-ին կգումարենք CD, այսինքն 12-ին կգումարենք 7, կստանանք 19։ Ապա AD-ից կհանենք մեր ստացած թիվը։ 31-ից հանած 19 կստանանք 12։ BC հատվածի երկարությունը 12 մմ mm. է։ B՝ տարբերակում, հաշվի CD հատվածի երկարությունը, եթե AD հատվածը 31 մմ է, իսկ AC հատվածը 24 մմ։ AD-ից կհանենք AC հատվածը եւ կստանանք CD-ն։ 31-ից հանած 24։ G տարբերակում հաշվիր AD հատվածի երկարությունը եթե AB-ն հավասար է 12 մմ, mm, իսկ BD-ն 19 մմ։ mm. Դա շատ հեշտ է, պարզապես գումարելու ենք AB-ն եւ BC-ն։ 12-ի գումարած 19 -ը.